Հովիկ Աղազարյան։ Շնորհակալություն, Տիկին Ղազարյան, երկու հարց ունեմ։ Առաջինը ակնհայտ է, որ օրենքի անհրաժեշտությունը նախագիծը, որ ձևավորվել է, ինչով է պայմանավորված վերջին ընտրությունների հետ կապված, ունեք թվային տվյալներ, թե ասենք քանի քաղաքացի է ժամանել Հայաստան հատուկ ընտրությունների մասնակցելու համար, թե ոչ։ Երկրորդ հարցը սահմանադրությամբ մարդը քաղաքացին ամրագրված է, որ ունի իշխանությունները ձևավորելու իրավունք ընտրությունների ճանապարհով, քաղաքացին փաստորեն այդ իրավունքը ունի սահմանադրորեն։ Հիմա մենք ուզում ենք օրենքով ըստ էության զրկել ընտրելու իրավունքից, այսինքն ըստ էության մենք կարելի ասել զրկում ենք քաղաքացիությունից։ Այստեղ հակասություն չկա արդյոք սահմանադրության հետ, ավելի ցածր մակարդակի օրենքը կարա սահմանադրության մեջ ըստ էության փոփոխություն մտցնի։ Շնորհակալ եմ, պարոն Աղազարյան, առաջին հարցի վերաբերյալ, թե քանի անձ է եկել Հայաստան հատուկ ընտրելու, բնականաբար չես կարող իդենտիֆիկացնել, ճիշտ է, թվերը կրկնակի այցերը ավելացել են այդ օրերին, հատկապես կոնկրետ երկրներից, կոնկրետ ցամաքային թե օդային տվյալներով, բայց այնուամենայնիվ չես կարող ասել մարդ եկել ընտրելու, թե եկել է օրինակ հարազատին այցելելու կամ ինչ-որ հետևանքով, որովհետև դա հնարավոր չէ պարզելի վերջո։ Իսկ երկրորդ հարցի վերաբերյալ ասեմ, տեսեք, մենք ոչ թե զրկում ենք քաղաքացուն իր ընտրելու իրավունքից, այլ քաղաքացիության հիմքով ֆորմալ ընտրելու սահմանափակումն ենք մտցնում, այսպես ասած, մի քիչ այդ սահմանափակում բառի հետ համաձայն չեմ, որովհետև սահմանադրական դատարանն էլ դեռ 2011 թվականին ունի որոշում քաղաքացիությունը բնութագրելու, թե ինչպիսին պետք է լինի քաղաքացիության կապը պետության հետ, քաղաքացու կապը պետության հետ, եւ այն պետք է լինի ոչ թե ֆորմալ կարգ, այլ ունենա նաև փոխադարձ պարտականություններ, պատասխանատվության այսպիսի համակեցություն։ Սա է հիմնական նպատակը։ Արձագանք։ Կար մի ժամանակ, որ արտերկրում ապրող քաղաքացիներն էլ ունեին ընտրելու իրավունք եւ տեղում ընտրում էին, եւ հետո այդ իրավունքը վերացվեց, որը լրիվ հասկանալի էր եւ ընդունելի էր։ Հիմա այս ճանապարհն ենք ուզում որդեգրենք, միջազգային պրակտիկան ինչ է ասում այս մասին։ Միջազգային պրակտիկա ուսումնասիրել ենք, օրինակ եվրոպական երկրների փորձից կարելի է նշել Իռլանդիայի, Դանիայի, Կիպրոսի օրինակները, որոնք օրինակ Իռլանդիայի դեպքում էլ մեծ փյուրք ունեն եւ նրանց դեպքում էլ ունեն սահմանափակում ընտրելու իրավունքի։ Դանիայի խորհրդարանական քվեարկության համար մեծ նշանակություն են տալիս Դանիայի բնակությունը, մշտական արտագաղթողները կորցնում են ընտրելու իրավունքը բացառությամբ որոշ դեպքերի, օրինակ արտասահմանում ժամանակավոր պաշտոնի նշանակվելու դեպքում, եւ նման դեպքեր միջազգային պրակտիկա ունենք, ուսումնասիրել ենք։